Բարև ձեզ սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է, մենք շարունակում ենք մեր զրույցը Հայք նախաձեռնության անդամ Էդգար Մակարյանի հետ եւ ինչպես միշտ շաբաթվա այսօրը այս ժամին մենք աշխատում ենք այդ գիծը չկտրել եւ ձեզ ներկայացնել ազգային պետության մանրամասնությունների պարոն Մակարյանի տեսլականը Սակայն այսօր մի փոքր բացառություն կանեմ, բանն այն է, որ օրերս Նիկոլ Փաշինյանը հրապարակեց իր պետության իր տեսլականը 2050 թվական միջև, բավականին մանրամասն ներկայացրեց այն փոփոխությունները, որ լինելու են այնտեղ, ասեմ, որ մենք շատ էինք քննադատել եւ նախկին իշխանություններին եւ ներկա իշխանություններին երկրի այսպես տեսլական չունենալու եւ այդ տեսլականին հասնելու ծրագիր չունենալու համար ինչեւէ հիմա մենք փաստորեն արդեն ունենք այդ տեսլականի ներկայացումը եւ իմ առաջին հարցը պարոն Մակարյան որքանով է այդ տեսլականը համապատասխանում ձեր պատկերացրած ազգային պետության տեսլականի հետ Բարև ձեզ, շնորհակալություն, նախ թույլ տվեք իմ սովորության համաձայն իմ հայեցի ողջույնի խոսքը հղել աշխարհաշեն ողջ հայությանը, բոլորիս մաղթելով հոգևոր իմաստություն, ազգային ամբողջականություն եւ աստվածային առաջնորդություն։ Այո, անշուշտ կապված ձեր հարցադրման հետ, որ այս 30 տարիների ընթացքում հայոց պետականության կառավարման բոլոր շրջանակները, բոլոր նախագահները, բոլոր ղեկավարները չեն ունեցել նման ծրագիր եւ սա կարելի ասել իր տեսակով առանձնանում է այդպիսի նախաձեռնություն, այդպիսի քայլը Եկեք նախ մի երկու դրական խոսք փորձեմ ասել, դրականը գտնել այս ամեն ինչի մեջ, հետո կանցնեմ իմ մոտեցմանը, թե ինչքանով է այս 20-50 Հայաստանի զարգացման կամ փոփոխության հեռանկարները համապատասխանում ընդհանրապես իմ ազգային պետության գաղափարի հետ Հիմա երկու դրական խոսք նախ առաջի դրականը այն է որ այս 30 տարվա ընթացքում ընդհանրապես նման խնդիր դրված չէր եւ խնդիրը ընդհանրապես դրվում էր 1 տարվա կտրվածքով թե ինչպիսի պետական բյուջե լինի եւ այդ պետական բյուջեն ինչպես ծախսեն իսկ ավելի ճիշտ իրար մեջ ինչպես բաժանեն ինչպես կիսեն ինչպես այդ պետական եկամուտները կամ պետական բյուջեն թալանեն իրար մեջ այսպես վերաբաշխելով Սա այս 30 տարիների արատավոր գործընթացն էր։ Հիմա այս առումով անշուշտ սա բացառություն է։ Բացառություն էր նաև մի քանի ամիս առաջ ներկայացված ազգային անվտանգության հայեցակարգը, որը նույնպես իր տեսակով եզակի էր, որովհետև 30 տարվա մեջ ընդամենը 2007 թվականին էր նման ազգային անվտանգության ռազմավարության փորձ արվել, բայց այն խիստ աղքատիկ էր, խիստ սահմանափակ էր եւ դրա համեմատությամբ այս երկրորդը մի փոքր ավելի մեծ էր, մի փոքր ավելի համակարգային մոտեցում ուներ անշուշտ սրա երկրորդ դրական, այսինքն ազգային անվտանգության հայեցակարգի եւ 20-50 Հայաստանի փոփոխությունների հայեցակարգի երկրորդ դրական խնդիրը այնտեղ էր կայանում, որից թվում էր, որ վերջապես սա մի հայտ է, որ հայ քաղաքական մտքի շրջանակում կսկսվի այս հարցադրումների գեներացիան եւ քաղաքական տարբեր ուժեր ամեն մեկը կսկսի իր տեսլականը, իր մոտեցումը, իր հայեցակարգը ներկայացնել։ Այսինքն ինձ համար կարեւոր էր այս գործընթացը ոչ թե այն պահով, որ ներկայիս իշխանությունները շատ անկթերի կամ լավ ծրագիր են ներկայացնում, այլ որ վերջապես հայկական քաղաքական դաշտում կընթանար գործընթաց այս երկու գաղափարների շուրջ։ Մեկը ազգային անվտանգության հայեցակարգի, մյուսը Հայաստանի զարգացման ռազմավարական հեռանկարների հետ կապված։ Բայց ինչպես առաջինի դեպքում, այսինքն ազգային անվտանգության ռազմավարության դեպքում որևէ մեծ քննարկում, որևէ մեծ գործընթաց տեղի չունեցավ, հիմա ներկայացում է երկրորդ այսպես հայեցակարգը վախենան որ նորից գործընթաց քաղաքական մեծ տեղի չունենա, որովհետև քաղաքական դաշտն էլ իր հերթին զբաղված է ներքին քաղաքական գզվրտոցների, խլրտոցների, իշխանությանը սևացնելու, իրենց դիրքերը ամրապնդելու, ռևանշիստական որևէ գործընթաց ձևակերպելու ու ծավալելու հետ եւ ոչ այնքան գաղափարական, այսպես ասած, ասպարեզ դուրս գալու եւ այդ հայեցակարգը ինչպիսի Հայաստան ենք ուզում, ինչպիսի ապագա ենք ուզում, այդպես էլ իրականության մեջ չդրվի։ Այս առումով կարծում եմ դժվար է ասել թե արդյոք իրոք քաղաքական դաշտը իրար գգա թե չէ, բայց ես կարծում եմ
չի գա, որովհետև քաղաքական դաշտը նրանք ովքեր սպասարկել են այս 30 տարիների ընթացքում, իրենք արդեն գաղափարապես սնանկ են եղել եւ այդ սնանկությունը թույլ չի տալու, որ իրենք իրենցից մի նոր բան ծնեն։ Լավագույն դեպքում կարող են կրկնել իրենց կուսակցական կանոնադրությունները, որը նույն մակարդակի կամ գուցե ավելի ցածր մակարդակի է լինելու, քան այն, ինչ ներկայացվեց 2050 Հայաստան հայեցակարգի մեջ։ Սա մոտորապես այն, ինչը կուզենայի նշել որպես գուցե դրական տենդենս իրենով պայմանավորվեր գործընթացներ, բայց ինչքանով թե որքանով դա էլ կտեսնենք։ Հիմա ընդհանրապես թե ինչպես եմ ես վերաբերվում կոնկրետ արդեն ներկայացված 2050 հայեցակարգին, ինձ համար պետք է ասեմ, որ այն խիստ սիրողական մակարդակում էր, իմ Facebook-յան էջում ես այն բնութագրեցի որպես առաջի կուրսեցու ռեֆերատի մակարդակի, նույնիսկ ոչ թե ավարտական դիպլոմային, այլ ուղղակի առաջի կուրսի ռեֆերատ, որտեղ ինչն էր ինձ համար այստեղ հստակ տեսանելի եւ նույնպես դրական կարող եմ արդեն արձանագրել եւս մի դրական բան, որ սա Նիկոլ Փաշինյան քաղաքական գործիչի սեփական քաղաքական հասունացման արդյունք էր, ոչ ավել ոչ պակաս, այսինքն մարդ, ով եղել է քաղաքական ընդդիմության շարքերում եւ ընդհանրապես իր քաղաքական ողջ կենսագրությունը ծավալել է այդ քաղաքական ընդդիմության կարգավիճակից ելնելով, հիմա դառնալով արդեն պետական իշխանության ղեկավար, կրելով համապատասխան պատասխանատվություններ, որոշակի այսպես ասած աճ իր սեփական ներաշխարհում եւ մտավոր արձանագրելով կարողացել է հասնել այս ձեռքբերմանը։ Սա իր սեփական անձնային հոգեվոր կամ մտավոր աճի ձեռքբերում է եւ այդ ձեռքբերումը լավ թե վատ, քիչ թե շատ իր սեփականն է, բայց հիմա այսպիսի անձնային սեփական ձեռքբերումը կամ աճը փաթաթել ամբողջ մի ժողովրդի վզին կամ փաթաթել ամբողջ մի 30-ամյակի կամ ապագայի հետ կապված տեսլական մի քիչ ինձ համար նախ վտանգավոր է թվում, որտեվ սա ծնելու է ինչ-որ մեծամետական մի այսպես ասած մանյա վիլիչը, որ վերջապես ինքը կարողանում է 30-ամյա այսպես ծրագիր ներկայացնել եւ ինքը մնալու է իր իսկ այս մանյա վիլիչի տակ, իր իսկ ներկայացած այս ծրագրի տակ, մտածելով որ սրանից այն կողմ էլ աշխարհ չկա եւ եթե դուք սա չեք անում, բա ինչն եք անելու։ Հետեւաբար կարծում եմ սա նույնպես խոչընդոտ է հետագայում առաջանալու։ Դեռ սրանից 2 տարի առաջ, երբ այսպես համաժողովրդական ընդվզումների ալիքը իր կրիտիկական վիճակին էր հասնում, հենց այս եթերում ես ելույթ ունեցա, դա ամսի 28-ին էր 18 թվականին եւ ներկայացրեցի, թե հեղափոխականության շարունակականությունը ինչպիսի գործընթացներով պետք է անցնի եւ այդ գործընթացներում շատ կարեւորեցին նորից հենց իր Նիկոլ Փաշինյանի հոգեվոր աճի խնդիրները եւ ասեցի այդ ընդդիմադիր գործիչը նախ պետք է վերաճի արդեն քաղաքական պաշտոն կրող գործիչի, եթե դա իր մոտ հաջողվեց, ապա նա կարող է, եթե իր արժեվ խնդիրներ դառնի, վերաճի պետական գործիչի, ել չեմ ասում վերաճի ազգային գործիչի, բայց մենք չենք կարող նստել ու սպասել, թե այդ էվոլյուցիոն process-ը տվյալ անձի մոտ երբ է տեղի ունենալու, այսինքն 10 տարի, 50 տարի, թե 100 տարվա ընթացքում է այդպիսի էվոլյուցիա տեղի ունենալու, այսինքն սպասել, թե ինքը երբ է հերթական անգամ որևէ աճ արձանագրելու իր մեջ, հետո աճ ոտքի վրա արթնանա այսպես ձևակերպի կամ ձախ ոտի վրա արթնանա այնպես ձևակերպի, մենք չենք կարող մնալ այսպիսի անձնային մոտեցման գերի։ Կրկնենք, որ սա իր անձնային աճն էր, վերջապես ինքը որպես պաշտոնակատար, պաշտոն ղեկավարող մարմին անձ ունեցավ իր սեփական հոգեվոր աճը, էվոլյուցիան, դա որոշակի համակարգվածության բերեց, այդ համակարգվածության մեջ որոշակի կետեր իր առջև դրեց, ինչ է գաղափարը, ինչ է տեսլականը, ինչ են գործընթացները եւ այլ եւ այլ։ Իր մոտեցումների մեջ, բայց դրանք շատ աղճատ եւ դեռ շատ սահմանափակ, որտեղ կրկնում եմ ավելի վերաճային մակարդակով որպես պետական գործիչ, որպես ազգային գործիչ, պետք է ունենա իր հոգեվոր աճը։ Իսկ կրկնում եմ, մենք այդ հոգեվոր աճին սպասելու ժամանակ եւ խնդիր ենք չունենք։ Հիմա որպեսզի ասելիքս էլ ավելի հիմնավոր լինի, ասեմ, նախ երբ որ ինքը խոսում է նույն այդ գաղափարի մասին, գաղափարից ծնված տեսլականի մասին, հետո գործընթացների մասին, որոնք պետք է սպասարկեն եւ այդ տեսլականը եւ այդ գաղափարը, բազմիցս եմ այս նույն եթերով կրկնել, որ նախքան գաղափարը պետք է լինի այդ գաղափարի աշխարհայացքային հիմքը։ Այդ աշխարհայացքային հիմքն էլ պետք է ունենան իրենց արժեքային հիմքերը։ Այդ արժեքային հիմքերն էլ պետք է ունենան իրենց բարձրագույն
բարձրագույն իդեալը։ Նոր դրանից հետո, այսինքն բարձրագույն իդեալ, արժեքներ, աշխարհայաց փիլիսոփայություն, դրանից ծնված գաղափարախոսություն, այդ գաղափարախոսությունից ծնված ռազմավարական, այսպես հայեցակարգային մոտեցում, այդ հայեցակարգային մոտեցումից ծնվող մարտավարական նախագծեր, ծրագրեր, հետո դրանից էլ ծնվող արդեն գործընթացներ եւ կառույցներ, որոնք պետք է սպասարկեն այս ամբողջ շղթան։ Հիմա հոգեվոր աճ, հոգեվոր իմաստություն չունենալու հետևանքով դու վերցնում ես սրա մի փոքրիկ դետալը, այսինքն գաղափարական պահը եւ աղճատված դրանից առաջ եղած այդ բարձրագույն իդեալից, արժեքներից եւ փիլիսոփայական աշխարհայացքային հիմքից փորձում ես կառուցել քո մնացած տեսակետները, որոնք կյանքի մեծ առումով փորձություն չեն անցնելու։ Հիմա այս առումով խնդիր ո՞րն է այդ դեպքում այս ազգի աշխարհայացքային փիլիսոփայական, այսինքն կենսափիլիսոփայական խնդիրն է, ո՞րն է այս ազգի կենսափիլիսոփայական խնդիրը, ո՞րն է այդ կենսափիլիսոփայությունից ծնվող այս ազգի ազգակեցական համակարգը, որն այդ ազգակեցական համակարգի վրա արդեն ձևավորվում որպես ազգի ինքնակազմակերպման, ինքնակառավարման բարձրագույն պետական կարգը, այն պետական կարգը, որը ինքը համարում է ազգային արժեք, անշուշտ պետությունը ազգային արժեք է, բայց այդ պետության հիմքում ինչպիսի կենսափիլիսոփայություն կա, այդ կենսափիլիսոփայությունից ծնվող ինչպիսի ազգակեցություն կա։ Հիմա եկեք, որպեսզի այս ասելիքս ավելի հիմնավոր դառնա, եկեք ասենք, հիմա ազգի համակեցության մեջ, երբ որ ինքը շարունակում է խոսալ հին մոդելներով, հին ստերեոտիպներով, հին աշխարհի տերմինաբանությամբ եւ մտածողությամբ եւ ասում են, թե մենք կառուցելու ենք ժողովրդավարական երկիր, այդ ժողովրդական երկրի խնդրում դնում է ազատ ընտրությունները, ազատ ընտրությունների թափանցիկությունը կապում է տեխնոլոգիական առաջընթացի հետ եւ այլ եւ այլ եւ այլն։ Հիմա եւ դրանից բացել մեկ այլ մոտեցում, շուկայական հարաբերություններ, ազատ շուկայական հարաբերությունների մեջ մրցակցություն, ներդրումներ, մասնավոր սեփականություն եւ այլ եւ այլ եւ այլ։ Հիմա այդ հին շաբլոնների մտածողության մեջ հարց եմ տալիս հենց այս երկուսի հետ կապված։ Ուրեմն ինչ է նշանակում ընտրություն։ Եթե ողջ աշխարհը տառապում է անարդարության, ստի, կեղծիքի, մոլորության, խաբեության, այսինքն ամբողջությամբ հակամարտկային այս իրականության մեջ, դու ինչն ես ընտրելու։ Այսինքն հետևաբար ծնվելու են այս մթնոլորտի մեջ, այս ճաճի մեջ ձևավորված քաղաքական ուժեր եւ կոնտրությունը գնալու է անվերջ, թե նրանցից ով է ավելի քաղցր սուտ ասում, ով է նրանցից ավելի մեծ սուտ ասում, որ ավելի շատ քեզ խաբի եւ դու ընտրությունը կատարելու ես ճարիքի կամ փոքրագույն ճարիքի միջև։ Սա այդ ընտրությունների, այսինքն կարևոր խնդրի նման փակուղային իրավիճակի մեջ մտածել, թե մենք տեխնոլոգիական առումով կարանք արդար թափացիկ ընտրություններ անցկացնել, դա անհետեթություն է, որովհետև ստի կեղծիքի խաբեության մեջ չկա ընդհանրապես ընտրություն, ինչպես դու ուզում ես կազմակերպի։ Հետևաբար խնդիրը ո՞րն է։ Դուրս այս կեղծիքի աշխարհից նոր արդար աշխարհի մասին, ինչի մասին ես խոսում եմ եւ հիմա կշարունակեմ, այդ ո՞րն է այս ազգի այդ բարձրագույն իդեալը, որին պետք է ծառայեն մնացած այս գաղափարական հայեցակարգային մոտեցումները։ Երկրորդ, մենք խոսում ենք այդ ազատ տնտեսական շուկայական հարաբերություններից եւ այլն եւ այլն։ Ես ասեցի, ո՞րն է այս ազգի կենսափիլիսոփայությունը եւ դրանից ծնվող ազգակեցությունը։ Եթե խոսում ենք ազգային արժեհամակարգից, եկեք նայենք այդ ազգային արժեհամակարգը որպես ազգակեցության մեջ, ինչպես է դրսևորվել հենց տնտեսակարգի մեջ։ Միթե մեր ամբողջ ազգային համակեցական կյանքը հիմնված է եղել համագործակցության, փոխօգնության վրա։ Իսկ ժամանակակից աշխարհի մրցակցային շուկայական տնտեսության այս աշխարհը հակոտնյա է, դեմ է հենց մեր ազգային համակեցական արժեբանական հիմքերին։ Հետևաբար խոսել այս մատրիցայի մեջ, հին մատրիցայի մեջ, մատրիցա, որ հին աշխարհը ինքն է նույնիսկ փակում։ Այդ մատրիցայի մեջ խոսել, թե մենք հեսա 50-ամյա, 30-ամյա ծրագիր ենք դրել եւ առաջ ենք գնում, անշուշտ դա սեփական ուղղակի պատկերացումների շրջանակն է, որը կենացների կամ բարի ցանկությունների մակարդակից այն կողմ չի կարող անցնել։ Դա սեփական անձնային մոտեցում էր եւ այդ անձնային մոտեցումը չի կարող հիմք հանդիսանալ ազգային պետության կայացման համար։ Առավել եւս շատ անգամ շեշտել են, որ Հայաստանի Հանրապետության ձևաչափը չի կարող դիմակայել աշխարհի մեծագույն փորձություններին, որտեղ դրան կարող է դիմակայել ավելի կուռ համակարգը, որը ազգային պետությունն է լինելու։ Իսկ Հայաստանի Հանրապետության մոդիֆիկացիան, դրա ռեֆորմացիոն այլ տարբերակները ուղղակի անիմաստ են եւ ժամանակի անիմաստ վատնում, իսկ Փաշինյանի այս մոտեցումը որպես փոփոխվող, այսինքն ռեֆորմացվող, օպտիմալիզացվող Հայաստանի Հանրապետություն չի կարող դիմակայել այն բոլոր սպառնալիքներին, որը նետել է 21-րդ դարի եւ ընդհանրապես 3-րդ հազարամյակը։
Հասկանալի է, պարոն Մակարյան, սակայն եթե դուք չեք ընդունում նման մոտեցում, ընդ որում այդպիսի մոտեցում կարելի է տարբեր տեսանկյուններից չընդունել, որովհետև այն ինչ որ մենք տեսանք, ըստ իս մենք տեսանք ինչ որ պատկերի առանձին ֆրագմենտներ կամ առանձին մեխանիզմներ առանց այդ ընդհանուր չարիքը հաղթահարելու կամ առանց այդ պատկերներին այսպես հասնելու որոշակի մեխանիզմների մեխանիզմները, որոնք որ ես համայն դեպս հասկացա այդ տեսլականից, դա այն էր, որ այսուհետև կառավարության որոշումների մեջ նրանք նայելու են ինչքանով են այդ որոշումները նպաստելու, որպեսզի այս կամ այն տեսլականի ֆրագմենտը իրականանա որպես այդպեսին, իսկ խորքային խնդիրները որպես այնպիսի խնդիրներ, ինչպիսին սեփականության հասն է, ինչպիսին ազգային արժեքների հասն է եւ այլն, այդ տեսլականում որպես այդպիսին համայն դեպս վերլուծված չէին։ Իմ հարցը հետեւյալն է. եթե դուք չեք ընդունում այս, ասենք նույն Հայաստանի Հանրապետության կառուցվածքը կամ նույն մոտեցումները, ինչով եք դա փոխարինելու։ Շնորհակալություն, նախ անդրադառնամ հենց այն բանին, որ դուք ասեցիք կառավարության որոշումներով այս կամ այն կերպ պետք է սպասարկեն այս տեսլականը։ Դուք հիմա պատկերացնում եք, չէ՞, ես այն բնութագրեցի որպես խիստ անձնային մոտեցում, մեկ անձի իր հոգևոր հասունության, իր մտավոր հասունության ինչ որ մի աստիճան եւ դա ասի որ փաթաթվում է եւ պարտադրվում է մի ամբողջ ժողովրդի եւ ամբողջ պետության, այսպես ասած, վզին։ Հիմա պատկերացրեք, եթե գնում է այդպիսի անձնամեծար մոտեցում, այն ինչպես ես նշեցի Սամավիլիչայի ինչ որ մի այդ այսպես բարդույթի դրսևորում, դե հիմա պատկերացրեք ամբողջ մի կառավարություն, ամբողջ մի պետական համակարգ իր բան ու գործը պետք է թողնի եւ նստի սպասարկի ինչ որ մեկ մարդու, անկախ նրանից թե նա պաշտոնապես որ դիրքում է գրավում, այդ մարդու մոտեցումը։ Հիմա այդ մարդու մոտեցումն է կարող է սխալ է, ինչ պետք է նստեն ամբողջ պետական համակարգը իր որոշումներով, իր օրենքներով, իր ամեն ինչով սպասարկի այդ մոտեցումը։ Այսինքն սա արդեն ինքնին ցույց է տալիս, որ փակուղի ենք մտել ու մի շատ կարճ ժամանակ հետո պետք է հասկանա, որ այս ճանապարհով գնալ չի կարելի։ Հիմա արդեն անդրադառնամ ձեր մյուս կարևոր հարցադրմանը։ Ուրեմն ազգային պետությունը մի քանի հաղորդումներ առաջ նշեցի ինչպիսի հիմքեր պետք է ունենա եւ այդ առաջնային հիմքերից մեկը նշեցի ազգային, այսինքն հայկականություն, այսինքն ազգային ինքնությունը եւ այլ բաղադրատարներ եւ շատ կարևոր մի հանգամանք նշեցի որպես ազգային քաղաքակրթական ծածկագիր։ Որն է այդ քաղաքակրթական ծածկագիրը եւ ես մեկ երկու հաղորդում հստակ շեշտեցի եւ մատնանշեցի, որ ազգի քաղաքակրթական ծածկագիրը դա արդարության, դա արարչական օրենքների հաստատումն է, տարածումն է, իր իրականության մեջ ողջ մոլորակում եւ ըստ այդմ իր սեփական կայացումն է, այսինքն առաքելական նշանակություն տվեցի։ Էլ չասեմ, որ դրանից հետո մեկ անգամ էլ այն ավելի բարձր աստիճան տարվեցի, որտեղ սա եղել է մեր ազգի գոյութենական, այսինքն գոյաբանական իմաստի ողջ գոյության ընթացքում շեշտադրում է, որ այս ազգը որպես քաղաքակրթական կոդ ունի այդ արդարության, առաքինությունների, արարչական օրենքների տարածումը, կայացումը եւ ըստ այդմ իր ազգակեցության եւ իր առաքելությամբ կայանալու այս մոլորակի վրա։ Եվ շեշտեցի, որ արդեն 21-րդ դարում, 3-րդ հազարամյակում հայոց ազգը եւ հայոց պետականությունը ունի մեկ գեր նպատակ, այսինքն Փաշինյանի առաջարկած 16 գեր նպատակներին առաջ եմ քաշում ընդամենը մեկ գեր նպատակ, որից բխելու են մնացած բոլոր նպատակները։ Եթե այս գեր նպատակը մենք չենք գնում, ուզում եք 16 գեր նպատակ գրեք, ուզում եք 116 գրեք, ոչինչ չի փոխվելու, որովհետև հայոց գեր նպատակը ծնվում էր առաքելական քաղաքակրթական կոդից, իսկ դա մեկն է, ինչպես ասեցի, արդարակարգի վերականգնումը։ Արդարակարգի վերականգնում 3 մակարդակներում, ինչպես ասեցի, իր ազգային պետության մեջ որպես արդարապետություն, իր մոլորակային մասշտաբով աշխարհաշեն ողջ հայության մակարդակում որպես աշխարհակարգի վերականգնում եւ դրա 3-րդ մակարդակը ողջ մոլորակում, այսինքն համամարտկային մակարդակում որպես արդար աշխարհակարգի վերականգնում եւ հաստատում։ Այսինքն սա պետք է լինի ոչ միայն 10-ամյա, ոչ միայն 30-ամյա կամ 100-ամյա, այլ հազարամյա ծրագիր։ Սա առաքելական կարևորագույն նշանակություն ունի, որտեղ այս մոլորակի վրա, մատների վրա մենք կարող ենք հաշվել ազգեր, ովքեր ունեն 1000-2000 տարվա քաղաքակրթական գեր նախագծեր։ Հայ ազգը իր գոյութենական սկզբից սկսած այդպիսի քաղաքակրթական առաքելություն ունի հազարամյակների կտրվածքով։ Ուղղակի այդ հազարամյա կտրվածքի առաքելական պարտավորությունը իրականացնելու
փակուղին, այսպես ասած փոքր մերի փակվելը ժայռի մեջ արգելակել է դրա իրականացումը եւ մենք ընկել ենք մեր էներգետիկ փոսի մեջ։ Հիմա գերխնդիր է ազգը նորից տեր կանգնի իր հազարամյա քաղաքակրթական կոդին։ Իսկ այդ նոր արդարակարգի վերականգնումը երրորդ հազարամյակի մակարդակով ոչ այլ ինչ է որպես բարձրագույն իդեալ, ինչպես ես ասում եմ, որ գաղափարը պետք է լինի աշխարհայացք, հետո արժեքներ, դրա սկզբում էլ պետք է լինի բարձրագույն իդեալ։ Բարձրագույն իդեալը նորից մեկ հաղորդում առաջ ես շեշտեցի, ստիպված եմ այսօր էլ շեշտեմ, որ դա նախ ինչպես Ավետարանյան խոսքն է ասում, նախ փնտրեցեք եւ գտեք եւ կայացրեք Աստծո արքայությունը եւ նրա արդարությունը, կամ ինչպես կարելի ավելացնել նաեւ նրա ճշմարտությունը, իսկ մնացյալը արդեն ինքնաբերաբար կտրվի։ Այսինքն գերխնդիր է հասկանալու ինչ է Աստծո արքայությունը եւ որն է նրա արդարությունը եւ նրա ճշմարտությունը։ Ահա այստեղ եմ ասում, առանց այս արդարության, առանց այս ճշմարտության ճանաչողության ինչ ընտրություն ես ուզում կայացնես։ Այս հարցադրմանը կայս քեզ ստի խափեության, մոլորության աշխարհում, որ աշխարհն ուղակի ոտի տակ են տալիս, ցեղասպանում, կոտորում, թալանում պետություններ, ազգեր, ամբողջ մի մարդկություն, դու ուզում ես այդտեղ ինչ ընտրություն կայացնես։ Ինչ, մի հատ այդ բարձ հասարակ հարցին։ Հետևաբար, մեկ անգամ էլ շեշտենք, ազգային պետության կառուցման, այդ ազգային պետության բազմահազարամյա կամ տասնամյակների կամ հարյուրամյակների հայեցակարգային մոդել դնելու համար շատ կարևոր է, որ մենք հասկանանք այս ազգի քաղաքակրթական ծածկագիրը, որ ասեցի, արդարակարգի վերականգնումը 3 մակարդակներում, իսկ ավելի կոնկրետ նաև Աստծո արքայության կայացումը եւ նրա արդարության ու ճշմարտության կայացումը։ Պարոն Մակարյան, գիտեք, բավական հետաքրքիր է հնչում են ինչ որ դուք ասում եք, սակայն բարձր չափանիշներ դնելով դուք ըստ էության կարծես թե մարդկանց տանում եք դեպի փակուղի, որովհետև եթե դու մարդկանց ասում ես այ դու գնա սովորի եւ այլևս այդպես չես անի կամ այն ինչ որ ասում էր Նիկոլ Փաշինյանը իր այդ 20-50 տեսլականի մեջ այնտեղ համենայն դեպս շատ կոնկրետ բաներ էին, կարող է դա ընդհանուր չէր, կարող է դրան հասնելու ճանապարհը չկար, բայց այնուամենայնիվ այսպես շոշափելի ինչ որ արդյունքներ էին։ Ձեր ասածով, որ գտնենք կոդը, ինչպես են գտնում այդ կոդը, գտնելուց հետո ինչ գործողություն ենք անմիջապես անում, որպեսզի սկսենք ձեր ասած այդ արտարակարգի վերականգնումը։ Այսինքն ես խոսում եմ ոչ թե փիլիսոփայական, ընդհանրական մոտեցումների մասին, այլ կոնկրետությունների մասին, որոնք պիտի բխեն դրաս ընդունելուց հետո։ Եվ քանի որ մենք դեռ տեսական մասում ենք խոսում, կոնկրետությունները չենք խոսում, թվում է թե պետք է շարադրվի ամբողջ տեսությունը, հետո սկսվի դրա պրակտիկ կիրառումը հատ-հատ նայել, բայց իրականության մեջ ես կարծում եմ, որ շատերը երես են թեքում, քանի որ ի սկզբանե հասկանում են, որ մենք շատ տեսական մակարդակում են գտնվում։ Եվ այսպես նորից ձևակերպեմ հարցը, շատ լավ, ընդունենք դուք ճիշտ եք եւ ուրեմն մեր առաքելությունը այդ արտարակարգի վերականգնումն է։ Ինչ պետք է անի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հայազգի մարդը ամբողջ աշխարհում, որպեսզի աստիճանաբար այս արդարակարգը ձեր ասած սկսի կայանալ։ Շնորհակալություն, հարցը լրիվ հասկանալի էր։ Հիմա տեսեք, թե որտեղ է խնդիրը։ Ուրեմն անցած հաղորդմանն էլ նման հարցադրում մոտավորապես նույն կերպ տրվեց, մեխանիզմների հետ կապված, թե այդ ամենը ինչպես պետք է իրականացվի, որն են դրանք կայացման մեխանիզմները, ես ի պատասխան դրան ասեցի, այո, մեխանիզմները կարևոր են, բայց դեռ մեխանիզմներից առաջ մենք պետք է հասկանանք ինչն ենք կայացնելու, որ ինչ մեխանիզմներն օգտագործենք։ Հիմա կարևորագույն հարցադրումը նորից կայանում է այստեղ։ Այո, այն գուցե թվա թե տեսական մոտեցում է, բայց այդ տեսական մոտեցումը այսօր ամենաառաջնային եւ կարևորագույն հարցադրումն է։ Ինչու՞, որտեղ եթե դուք ասում եք մենք պետք է գտնենք մեր առաքելական կոդը, այդ առաքելական կոդը գտնել պետք չէ, այդ առաքելական կոդը բազմահազարամյա մեր կյանքի ընթացքում կա, այն ուղղակի պետք է վերարժևորել, վերաիմաստավորել եւ երրորդ հազարամյակի շնչին համապատասխան եղած սպառնալիքներին համապատասխան այն փորձել սահմանել եւ դնել։ Եվ ես դրա համար անցած հաղորդման էլ ասի, երկու մոտեցում կա։ Նախ մեր համար իրոք այն սահմանել, որ մեզ համար այն ճանաչելի դառնա, եւ երկրորդ թե ինչպես այն դարձնել կենսակերպ, դարձնել ազգակեցության
կառավարման եւ պետականակերտության հիմք, որպիսի այն մտնի հասարակական կյանք եւ արդեն իրենով պայմանավորի մեր հասարակական կյանքը։ Պարոն Մակարյան, ես հենց ուզում եմ ասել, այ տեսեք, դուք կրողն եք այդ գաղափարի, դուք այդ գաղափարի հեղինակն եք, դուք դա ներկայացնում եք հանրությանը, ես կարող եմ ենթադրել, որ դուք համայն դեպս ձեր համար դա որոշել եք։ Եթե այո, այդ դեպքում ասեք, դուք ինչ եք անելու, որպեսզի այդ կոդը լինի։ Ես ուզում եմ կոնկրետ օրինակի վրա հասկանալ որպես գործողություն եւ կարծում եմ, որ մեր հեռուստադիտողների համար սա շատ կարեւոր կլինի հասկանալ, այսինքն ծրագիրը, որը որ պիտի կատարի կառավարությունը, ես չգիտեմ, ազգային ժողովը եւ այլն, պիտի բխի այս հիմնադրույթից։ Հասկացանք։ Հիմա ուզում եմ հասկանալ այդ հիմնադրույթը, եթե ասում ենք, այ մենք համաձայն ենք ձեր հետաքրքիր մտքին եւ համաձայն ենք, որ դա ճիշտ է։ Հաջորդ քայլը ո՞րն է։ Նայեք, հիմա այդ ձեր ասած մտքին որքանով են համաձայն։ Տեսեք, որտեղից է ամենակարևոր խնդիրը։ Ուրեմն, երբ որ 18 թվականին ժողովուրդը հելել էր հեղափոխության, ապա իր արժև այն ժամանակ էլ նման խնդիր չկար ձևակերպված եւ հեղափոխությունը եկավ, մենք կանգնեցինք փակու առաջ, որ առանց նման մեծ տեսլականի մեծ գաղափարի հերանեկար չկա։ Եվ հենց թեկուզ Փաշինյանի այսօրվա փորձն էլ նման տեսլական ներկայացնում են, սկայնում է դրանում, որ առանց դրա բոլորի գիտակցությունը գալիս եւ կիզակետվում է այնտեղ, որ առանց դրա այլևս ճանապարհ չկա։ Հիմա նայեք 30 տարվա մեր քաղաքական կյանքը ունեցել է մի մատրիցա, որից մենք ոչ մի կերպ դուրս չէին գալիս։ Հիմա խնդիրը կայանում է այդ մատրիցայից դուրս նոր մատրիցայի այդ դժվարությունը ձեր ասած, որ դուք հարցում եք, բա դա ինչպես է լինելու, ինչ ճանապարհով է լինելու, ինչ ձևակերպումն է, այդ անցումը այստեղ է։ Եվ ես հիմա կրկնում եմ, քաղաքական ամբողջ դաշտը չի տիրապետում այդ անցմանը եւ չի տիրապետում այդ մատրիցային։ Պետք է առաջին հերթին ապացուցել, որ այդ մատրիցան գոյություն ունի, այսինքն բացի այն մատրիցայից, որ հիմա կա, որը վատն է, որ մենք քննադատում ենք, գոյություն ունի այդ երկրորդ մատրիցան։ Եվ ես հարցս երևի նորից վերաձևակերպեմ, ես ձեր հարցնեմ, պատկերացնենք, որ Նիկոլ Փաշինյանի փոխարեն դուք եք հեղափոխության առաջնորդը, դուք եք կոչեր անելու, դուք եք կառավարելու գործադիր իշխանությունը։ Ինչ գործողություններ եք անելու, որպեսզի այդ մատրիցայից անցնենք մյուս մատրիցային։ Նախ ուրեմն շատ կարևոր է այս տարբերակի ձեր հարցադրումը, որտեղ դեռ ինչպես ասեցի 2018 թվականի մայիսի 28-ին այս հաղորդաշարի ընթացքում ես ասեցի այդ ճանապարհը որպես հեղափոխականության շարունակականության դրսևորում, որտեղ ասեցի, որ ամենամեծ ձեռքբերումը դա այն հոգևոր լիցքն է, հոգևոր էներգիան է, որը կուտակվել է հրապարակում, հիմա այդ էներգիան վերափոխելու խնդիր կա եւ այն վերափոխելու խնդիր կա դեպի ստեղծագործականության հեղափոխություն, հետո այդ ստեղծագործականության հեղափոխության խնդիրներ նորից տեղափոխենք դեպի արդարության եւ ինքնամաքրումի հեղափոխություն, դրա խնդիրներ հաջորդ աստիճանում այն տեղափոխել առաքինությունների եւ արժեբանության մակարդակ, հաջորդ խնդիրներ այն տեղափոխել նպատակ գաղափարի մակարդակ, դրանից հետո ազգային առաքելության նպատակ, հետո շեշտեցի, որ դրա տեղափոխումն է դեպի ազգային արարչապետության մակարդակ եւ վերջում նույնիսկ հայրապետության մակարդակ։ Իսկ դրա փոխարեն, քանի որ այդ գեներացված էներգիան չգնաց այդ ստեղծագործական էներգիայի վերափոխվելու, այդ էներգիան միտեղ պետք է վերափոխվեր այլ ձև ստանար եւ այն ստացավ այն ինչ ունենք, այսինքն վերածվեց հակառակ էներգիայի ատելության, չարախոսությունների, հայոյախոսությունների այս ինքնակեղեկման էներգիայի։ Հիմա արդեն անդրադառնամ ձեր հարցադրմանը, որ դուք ասում եք դուք ինչ կանեիք։ Ուրեմն բազմիցս եմ ասել, որ եթե մենք խոսում ենք ազգային, ինչպես ասեցի, կենսափիլիսոփայությունից եւ դրա հիմք հանդիսացող ազգակեցությունից եւ ասի մեր ազգակեցությունը բազմահազարամյա գոյության ընթացքում եղել է համագործակցության, այսպես ասած, հասարակարգ, ապա մի քանի հաղորդումներ անվերջ կրկնել եմ ես նոր հասարակարգի մոտեցման մասին, որ եթե կար սոցիալիստական հասարակարգ եւ անցում կատարեցին կապիտալիստական հասարակարգին, ապա ես ձեզ ասեց նշել եմ, որ կար ցիվիլիզմի մանիֆեստ հայ հեղինակի կողմից գրած Վլադիկ Սմբատի Ներսիսյանցը, որն առաջարկում էր նոր հասարակարգ ցիվիլիզմը անվանմամբ, որտեղ ամենամոտն էր այն հայոց ազգային համակեցական կյանքին, այսինքն որտեղ կար փոխօգնության եւ համագործակցության հասարակարգը, եթե դուք ուզում եք արդեն կոնկրետ անցումը կատարել։ Հիմա կոնկրետ անցման հետ կապված այս մոտեցման մեջ ցիվիլիզմի մանիֆեստի մեջ ինչ էր նշված։ Նշված էր, որ ազգային սեփականությունը
պատկանում է ժողովրդին, ինչպես որ 7-րդ կետը մեր հռչակագրի սահմանում է դա, այսինքն Հայաստանի Հանրապետությունը, որի հիմքը հանդիսացավ Հայաստանի Հանրության հռչակագիրը եւ որի հիմքում դրված էր 7-րդ կետը որպես սեփականությունը, համաժողովրդական սեփականություն, այն փոշիացվեց այդ կետը եւ այն գնաց շուկայական հարաբերություններին հատուկ մասնավոր սեփականության փիլիսոփայության մեջ եւ այն ժողովրդից խլվեց։ Եվ եթե ժողովուրդը չի տիրապետում սեփականության, ապա էլ որտեղ է մնում ժողովրդի իշխանությունը, որը մենք հռչակում ենք թե ժողովրդի իշխանությունն է եւ թե ժողովուրդն էլ ընտրի արդեն կառավարություն։ Հետեւաբար իր սեփականությունից զրկված ժողովուրդը չի կարող լինել իշխանության տերը։ Եթե դու նրան տալիս ես մենակ իշխանություն, որպեսզի ինչ-որ միտեղ այո կամ ոչ քվեակի, դե դեռ իշխանություն չէ, որովհետեւ դու կտրել ես իրեն իր նյութական հիմքից։ Իսկ առանց նյութական հիմքի, այսինքն առանց իր սեփական ինքնիշխանությունը կայացնելու նյութական բազայի, այդպիսի ժողովուրդը չի կարող համարվել ինքնիշխան։ Պարոն Մակարյան, դուք հիմնավորում եք այդ քայլը, ճիշտ եք հիմնավորում, լավ եք հիմնավորում, բայց այդ հիմնավորումները պետք է այն ժամանակ, երբ որ ինչ որ մեկը ելնում է եւ ձեզ ասում է, որ ոչ, գիտեք, սխալ է, որ ժողովրդի սեփականությունը լինի ժողովրդի ձեռքին։ Չկա նման բան։ Եվ ոչ ոք չի հակաճառում։ Ես խնդրում եմ ձեզ, պարզապես դուք նշեք այն քայլերը, որոնք որ կանեին, ընդ որում այսպիսի ֆորմատով։ Այ ես ասենք թե օրենսդրական դաշտ կմտածեի կամ համանդրական փոփոխություններ կանեի, որպեսզի ժողովրդի սեփականությունը վերադառնա ժողովրդին ինչ որ ֆորմատով, որը դուք հիմա կասեք։ Երկրորդ քայլ այս է լինելու, երրորդ քայլ այս է լինելու, չորրորդ քայլ։ Այդ ժամանակ ես կտեսնեմ, որ կա ծրագիր, կա նպատակ, եւ այդ նպատակը զուտ պարզապես ձևակերպում չի արդարապետություն, այլ արդարապետությունը ենթադրում է, որ ժողովրդի սեփականությունը կլինի ժողովրդի ձեռքին, որ ժողովուրդը կորոշի իր սեփականության ճակատագիրը, կառավարման համակարգում կլինի այսպիսի նորամուծություններ եւ այլն։ Այ եկեք սրա շուրջը զրուցենք։ Լավ, հիմա դրա շուրջը։ Ուրեմն կոնկրետ օրինակով բերեմ, նորից կապված եւ միանգամից միացնեմ ձեր հարցադրումը, հաղորդման սկզբի հարցադրումը օրինակի համար կապված կൂട്ടակային պարտադիր կൂട്ടակային հիմնադրամների հետ, որտեղ ամբողջ իր քաղաքական կենսագրության մեջ Փաշինյանը ընդդեմ էր խոսում այս գործընթացին, բայց հենց ինքը դարավ կառավարության ղեկավար, կենտրոնական բանկից իր մոտ վրաժ տապեցին, վազեցին եւ զեկուցեցին, որ դա անհնարին է, որ կൂട്ടակային հիմնադրամի փողերը մենք չտանք դրսին։ Հիմա պատկերացրեք ինչ է կատարվում։ Դու ներկայացնում ես 20-50 ազգային պետության զարգացման ծրագիր եւ այդտեղ բարձում այնպես, որ այնտեղ էլ չէ 40 տարվա կտրվածքով գալիս հասնում են 2040, 45, 50 թվականներ, քո ամբողջ կൂട്ടակային հիմնադրամների փողերը դու դուրս ես տալիս անհայտ կազմակերպությունների։ Դուք այդպիսի հարցադրում արել եք, թե 2014 թվականից առ այսօր քանի 100 միլիոն դոլար է այդ արտասահմանյան անհայտ ֆոնդերին տվել, երբ այս փոքրիկ Հայաստանում այդ մի քանի 100 միլիոն դոլարները ինչպիսի գերխնդիրներ կարող են լուծել։ Այսինքն ռազմավարություն վերցնել, բայց այս կարևոր հարցադրումը քո սեփական հարստությունը տալ դուրս, դա որտեղ էլ քո ռազմավարական առաջընթացը։ Շատ լավ, երկրորդ հարցը ասեցիք դուք, այսինքն հիմնադրամների այ հիմնադրամ, հիմա ես գալիս եմ, ուրեմն ամենակարևորը հենց ձեր եթերներում մեր հարգարժան Հրայր Մելքոնյանը բազմիցս ներկայացրել է հիմնադրամային կառավարման սկզբունքը, որտեղ է կայանում հիմնադրամային կառավարման սկզբունքի ողջ փիլիսոփայությունը, որը ինչպես ասեցի, ծնվում է այս ցիվիլիզմի մանիֆեստից, որտեղ այս ցիվիլիզմի մանիֆեստը գրողը հենց ինքը դրել էր տնտեսության կառավարման հիմնադրամային մոդելը եւ որտեղ է դրա կարևոր շեշտադրումը, որ ուրեմն տնտեսություն եւ կառավարման համակարգ փոխկապակցված են։ Այս պայի դրությամբ տնտեսություն եւ կառավարման համակարգ դրանք իրարից տարաբաժան երկու համակարգեր են, որոնք շատ դեպքերում խանգարում են մեկը մյուսին։ Ավելի շուտ հենց կառավարման համակարգը խանգարում է տնտեսական համակարգին։ Ինչու նորից վերադառնամ մեր ազգային համակեցական կյանքին։ Մեր ազգային համակեցական կյանքը, որը հիմնված էր նահապետական գերդաստանային ընտանիքի վրա, որ ասում են փոխօգնություն, փոխհամագործակցություն եւ այլն, այնտեղ այդ մի կտոր հողը, որը պատկանում էր այդ գերդաստանին, այդ գերդաստանի հողի վրա աճեցված ցանած ստացած արդյունքը այդ գերդաստանի բոլոր համայնքի անդամներին էր։ Այդպես էլ գերդաստանային մեծ ընտանիք է ազգ պետությունը, ազգ ընտանիքը։ Հիմա մեր այդ հայ կոնցեպտի մեջ ազգ ընտանիք, ազգ բանակ եւ ազգ պետություն բխում է հենց սրանից, որ եթե դու ազգ ընտանիք ես եւ մենք պետք է հայոց ազգը նայենք այդպես եւ մեր տունը Հայաստանի ազգային պետությունն է, հետեւաբար դրա հարստությունը պետք է պատկանի մեզ։ Հետեւաբար դրա կառավարման համակարգը ինչպիսին պետք է լինի,
իմ ասած սոցիալ բնական, այսինքն կառավարման համակարգը պետք է լինի ոչ թե ինչ-որ իշխանավորներ, որոնք այդ իշխանավորները այս կամ ձևով ղեկավարում են, այլ այդ հիմնադրամային կառավարման համակարգը սկսած գյուղական համայնքներից իր աճման կարգով գալիս է հանրապետական մասշտաբի որպես մեծ հիմնադրամային կառավարում։ Այս հիմնադրամային կառավարումը նաև իր խնդիրը լուծում է, ուրեմն առաջինը որպես տնտեսական բաղադրիչ, այդ տնտեսական բաղադրիչից բխող սոցիալ բնական կառավարման համակարգ եւ այսպիսի համակարգը ծնում է արդեն իր ինքնապաշտպանական մեխանիզմը, ինչպես նորից հարգարժան Հրայր Մելքոնյանը այստեղ ներկայացնում է ազգ բանակ կոնցեպտի շրջանակներում որպես աշխարհաժողով, իհարկե այսօր դեռ ներկայացնելով սահմանային գոտում, այդ սահմանային գյուղերի կտրվածքով, թե ինչպես է եւ ուրեմն կառավարման համակարգը եւ տնտեսական համակարգը եւ հետեւաբար նաեւ իր ռազմական ինքնապաշտպանական համակարգերը ստեղծում։ Եվ եթե այս փոքր մոդելը դու տարածում ես ամբողջ պետության վրա, դառնում է իմ ասած ազգընտանիք, ազգբանակ, ազգպետություն համակարգը։ Իսկ եթե դրա մասշտաբները մեծացնես մոլորակային մասշտաբով տեղափոխես ամբողջ հայության վրա, իմ ասած այդ ազգային ընդհանուր արդարակարգի վերականգնման, դու կտեսնես, որ ազգընտանիք, ազգբանակ եւ ազգապետություն համակարգը աշխատում է այս մեծ մոդելի վրա։ Հետևաբար մեղ նախ եւ առաջ, եթե դուք ասում եք փիլիսոփայական, այո, դուք անverջ ուզում եք մեխանիզմներ, բայց մեխանիզմները պետք է բխեն փիլիսոփայական այս մոտեցումներից։ Ինչպես ես ասեցի, ազգակեցությունը բխում էր, այսպես ասած, կենսափիլիսոփայությունից։ Ինչպիսի կենսափիլիսոփայությունն էր այդ ազգ, այդ հանրույթը, նման բան ազգակեցություն էր։ Հիմա հակառակը գնանք տեսնենք թուրքերին, օրինակի համար թուրքերը իրենց ազգային քաղաքակրթական կոդը հստակ սահմանեցին Էրդողանի բերանով, ասեցին, որ թուրքական էթնոսը դա նվաճողական քաղաքակրթություն է։ Իրենք մեկ նախադասությամբ, մեկ բառով նվաճողական քաղաքակրթությամբ սահմանեցին իրենց առաքելությունը, թե երեք, թե այսօր, թե վաղը։ Եվ հետեւաբար, եթե նվաճելու են, այն նվաճելու են մինչև Հյուսեյն Աֆրիկա, նվաճելու են մինչև Եգիպտոս, չգիտեմ, նվաճելու են մինչև Կովկաս, նվաճելու են միջին ամբողջ Միջին Ասիա, մինչև չինական Փարիզներ։ Եվ նույնիսկ Եվրոպա, այսինքն որքան հնարավորությունը քաղաքական, աշխարհակաղակական տվեց, իրենք իրենց քաղաքակրթական կոդը իրականացնելու են։ Եվ խնդիր չէ, թե քանի միլիոն այս կամ այն ժողովրդին կամ ազգերին կկոտորեն, կամ ում մշակութային հարստությունը կսեփականացնեն։ Հետևաբար այդ մարդիկ ձևակերպում են մնացած ձեր ասած ռեսուրսները, տնտեսական, քաղաքական, դիվանագիտական, չգիտեմ, օգտագործում են դրա կայացմանը։ Եթե դուք ձեր ազգային քաղաքակրթական առաքելությունը չեք կայացրել, բա ինչին եք ծառայեցնելու մնացած ամենը կամ ինչից եք բխեցնելու մնացած ամեն ինչը։ Բայց եթե իմացած դուք դնեք, որ 21-րդ դարում 3-րդ հազարամյակում արդարակարգի վերականգնում է, դուք էլ չեք գա, չեք կանգնի ամենաբարձր ամբիոնից եւ ասեք, ես պետք է ժողովրդավարություն տարածեմ եւ ազատ ընտրություններ կազմակերպեմ, որտեւ ազատ ընտրությունը կա միայն այն դեպքում, եթե կա արդարության եւ ճշմարտության տեղը իմացողը։ Եթե դու դրա տեղը չես իմացում, որտեղ ես ընտրությունդ կայացնելու։ Հետևաբար ձեր հարցադրումները անվերջ, որ ես դրանք մեխանիկական բերեմ իրար բանի, հավատացած եղեք, այդ մեխանիկականն էլ կա, բայց այդ մեխանիկականը եթե դու տալիս ես առանց աշխարհայացքային հիմքի, այդ ժողովուրդին երբ որ վաղը միսօր այդ աշխարհայացքային հիմք առանց մարսելու փորձես մեխանիզմ կիրառես, մի օր նա կելնի քեզ ապստամբություն կանի։ Որովհետև ինքը դրա կրողը չի, դու պետք է տաս այդ արժեհամակարգային խնդիր իր առջև, ինքը պետք է մասնակցի այդ արժեհամակարգային ողջ գործընթացին, որ դա դառնա իր միս արյունը եւ վաղ թե ուշ նա դուրս չգա այդ համակարգի դեմ։ Որովհետև ես էլի եմ կրկնում, մեկ անգամ ասել եմ, խնդիրը քանի որ դրված է մարդու գոհութենական իմաստի, նրա ինքնութենական եւ էութենական լինելության վրա, խնդիրն այստեղ հարցն է, ինչպիսի 3-րդ հազարամյակի հայ պետք է ունենանք։ Եթե հարցադրումը ես անում եմ եւ ասում եմ 3-րդ հազարամյակի հայը պետք է լինի այս սպառողական հասարակության մարդու նման, ես ինչպիսի ազգային պետության մեխանիզմ էլ փորձեմ կայացնեմ, այդ նույն սպառողական հասարակության հայը ինքն է ոչնչացնելու դա, որտեղ դա հակոտնյա է իր կենսակերպին, իր կենսափիլիսոփայությանը։ Հետևաբար խնդիրը այսօր այդ հայի վերափոխման մեջ է։ Դրա համար անverջ ես այդ մեխանիզմներից հարցը բերում դնում եմ ստեղ, որպեսզի վերափոխեն, եթե ես նորից ասում եմ քաղաքական մատրիցան պետք է վերափոխվի, ինձ այստեղ է, որ հայը այսօրվա հայը պետք է ոչ թե նայի թե վաղը ով է միտինգի ելնելու, ում կուսակցությունը, որ կուսակցության հետ է կոալիցիա կազմելու, որ քաղաքական գործընթաց անի, այդտեղ խաբեություն է ազգիմ հայոց, այդ ճանապարհով չգնաք։ 30 տարի մենք այդ ճանապարհով գնացել ենք, 30 տարի խաբված ենք եղել։ Հիմա այդ մատրիցայից դուրս է գալ, իսկ նոր մատրիցան պետք է սահմանվի
Ինչպիսին պետք է լինի հայ մարդը երրորդ հազարամյակում, ինչպիսի արժե համակարգ, ինչպիսի կենսափիլիսոփայություն պետք է դավանի հայ մարդը երրորդ հազարամյակում, ինչպիսի այդ կենսափիլիսոփայության վրա ինչպիսի ազգակեցություն պետք է կայացնի եւ ինչպիսի այդ ազգակեցությունից փոխող ազգային պետություն պետք է կայացնի։ Իսկ եթե ուզում եք այդ ազգային պետության հիմնակարգերը, այո, ասեցինք արդեն, որի բաղադրիչ ամենակարևորը պետք է կայանա տնտեսությունն ասեցինք, ազգային, ուրեմն հարստությունը, հանրային սեփականությունը եւ համայնքային սեփականությունը պետք է լինի այս պետության, ազգային պետության հիմքը, այսինքն տնտեսական հիմքը։ Իսկ այսօր տնտեսակարգի հիմքը մեր պետության մեջ 10-րդ կետով, եթե չեմ սխալվում, սահմանադրության կամ 11-րդ կետով ավելի շուտ սահմանված է, որ Հայաստանի Հանրապետության տնտեսական կարգը դա մասնավոր սեփականությունն է, ազատ մրցակցային շուկան եւ այլ եւ այլ եւ այլն։ Իսկ դրա փոխարեն եթե մենք ասում ենք ազգային սեփականությունը, հանրային սեփականությունը եւ համայնքային սեփականությունը չբացառալով սեփականության մյուս ձևեր, դա արմատապես փոխում է։ Ես արդեն ազգային սեփականության մասին պարզ ու հասկանում եմ, որ ողջ հարստությունը պատկանում է ազգին եւ բոլորը պետք է ունենան դրա հետ մեջ մասնաբաժին։ Ցիվիլիզմի մանիֆեստով բացարձակ ասված է նոր բան հայտնաբերել պետք չէ։ Երկրորդ, ես ասում եմ հանրային սեփականություն, հիմա հանրային սեփականություն այս նույն եթերում ես երբ որ Յուքոմի հարցն էր բարձրացել, ես հուշեցի լավագույն ճգնաժամի այդ լուծման խնդիրն ինչ անում, պետությունը ինքը դա ազգայնացնում է, եթե պետք է իր նույնիսկ պետական մասնաբաժնի X չափով, բայց սա առաջին մոդելը, եթե Յուքոմը դա հանրային ծառայություն է մատուցում, ապա հանրային ծառայություն մատուցողը պետք է լինի հանրային սեփականություն, այն չի կարող պատկանել մասնավորին, որովհետև մասնավորները ջետգիրությամբ են զբաղվում րոպեավճարների, չգիտեմ, 1000 ու մի մանիպուլյացիոն գործարքների միջոցով, որից մենք իսկի խաբարել չենք լինում։ Իսկ եթե դա հանրային սեփականություն է դառնում, ապա դա հանրային սեփականություն հիմնադրամային կառավարման սկզբունքով հանրությունն է կառավարում, հանրությունը ինքն իր գրպանը մտնելու, իրեն խաբելու խնդիր չունի, որտեղ այնտեղ խնդիրը չի դրված միայն մասնավոր շահի բազմապատկումը, այլ խնդիրը դրած հանրային սպասարկումը, հանրային բարիքը։ Եթե ես ասեցի Յուքոմի հարցը լուծած լինեիք այն ժամանակ այս մոտեցմամբ, ապա երկու օպերատորներն էլ կային, որոնք հաջորդ օրը պետք է Հայաստանից ասեն մենք թողում ենք գնանք, որտեղ դուք ստեղծում եք մի նոր մոդել, մի նոր համակարգ, որտեղ մենք անելիք չունենք։ Եվ այդ տեղում կպարզվեր, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները տեր են դառնում այսօր ամենաբարձրագույն տեխնոլոգիական կազմակերպություններից 3-ին՝ Յուքոմին, Վիվասելին եւ Բիլայնին, եւ այդ երեքտեր կդառնա ռազմավարական կարևորագույն օբյեկտները կդառնային հանրային սեփականություն։ Այսինքն այս կարգի մեխանիզմներն ասում եմ, այս կարգի մեխանիզմներից էլ ինչ ասեմ, անցնեմ ուրիշ մեխանիզմի արդեն համայնքային սեփականության մեջ։ Համայնքային սեփականություն, որ ասում եմ, պետությունը խանգարում է այս համայնքների զարգացման, ինչ համար, որտեղ կառավարում եւ տնտեսություն իրարից անջատված են։ Իսկ եթե ստեղծեինք այդ հիմնադրամներ ասածը եւ այդ հիմնադրամները իրենք կառավարեն իրենց համայնքային սեփականությունը, սեփական հողը եւ իմանային թե ինչ պատվեր է տրվում իրանց, թե ինչ ցանեն, որքան ցանեն, որ դրանք գնողունակություն արդեն ապահովված է, որ դրա պատվերը տրված է հիմնադրամի կողմից, իսկ հիմնադրամը խնդիրներ ունի արդեն պետության հետ իր պայմանագրեր ունի, որ բանակին պետք է ինքը սպասարկի, ինքը կարտոֆիլ տա, ինքը մրգերը տա, ինքը բանջարեղենները ամեն ինչը տա եւ ոչ թե ինչ որ մի մասնավոր հիմնարկ, ինչ որ մի մասնավորից բան գներ, այլ ոչ, ես եմ այս երկրի տերը, ես եմ այս երկրի կառավարման համակարգի հիմնադրամային տերը, ես եմ իմ հիմնադրամները համայնքներում ունեմ եւ իմ համայնքներին պատվիրում եմ թե ինչքան ոնց արտադրեն, որ ես պետության վրա եւ այլ իմ ժողովրդի մեջ վերաբաշխեմ եւ վաճառեմ։ Այսինքն սա նոր կառավարման համակարգ է, կառավարման համակարգից բխող տնտեսական համակարգի միասնությունը եւ այս միասնության հիմքի վրա համագործակցություն ի տարբերություն ժամանակակից կապիտալիստական աշխարհի մրցակցային տնտեսության, որը 30 տարի մեզ ուտում է ուղղակի։ Հիմա ել ինչ մեխանիզմ եք ուզում։ Մեխանիզմ եք ուզում եք կրթական համակարգի մեխանիզմներն ասեմ։ Կրթական համակարգ, եթե դուք այսօր ասում եք ամբողջ վարչապետի ելույթը հիմնված էր կրթության վրա, 4 բառից 6-ը ասում էր կրթության հետ կապված, որ իր 20-30 տեսլականը միայն կրթության։ Հիմա պատկերացեք, Հայաստանի Հանրապետություն այս 3-4 ամիսա ցնցվում է կրթական համակարգի բարեփոխում, չարեփոխումների հետ կապված չափորոշիչների հետ, ինքը ներկայացնում է պետության զարգացման հեռանկար շենվելով կրթության վրա, կրթություն, որը ամբողջությամբ ապամոնտաժվում է։ Իսկ մեր ազգային պետության մեջ կրթական համակարգի հիմքը, ասել եմ, պետք է լինի ինչը ամբողջագիտությունը, սա նոր կենսափիլիսոփայության հիման վրա ստեղծված կրթական համակարգ է։ Էլ ես չգիտեմ ոնց ճղվեմ ու ոնց բացատրեմ այս հասարակ բաները, որովհետև եթե ես դնում եմ, որ ազգ, ընտանիք, ազգ պետություն, մարդկություն, մոլորակ պետություն եւ տիեզերք, ընտանիք կոնցեպցիան եմ դնում, այդ տիեզերքի մեջ էլ վերջում դնում ենք որպես երկնավոր հոր ներկայությամբ ամբողջ
տեզերական եղբայրության եւ տեզերական սոցիոլոգիա եւ տեզերական ընտանիքի գաղափարը, հետեւաբար մարդու խնդիրը ամբողջագիտությունն է, դրա ճանաչողությունն է, հետեւաբար դու երեխային կրթություն պետք է տաս այդ ամբողջագիտության ճանաչման, հետեւաբար դու խնդիր չունես ֆիննական մոդելի յուրացման, Սինգապուրի յուրացման, չգիտեմ ամերիկյան, ճապոնական կամ անգամ հին ռուսական, սովետական միության, որը լավագույնն է, անգամ դրա խնդիրն էլ չունես, որովհետեւ դու ինքդ ծնում ես նոր կրթական համակարգ, այդ նոր կրթական համակարգը խնդիր է դրել ճանաչել մարդուն իր բազմաշերտության մեջ մինչև հոգևոր էակի աստվածային էակի, այդ աստվածային էակի ճանաչողությունը առանց տեզերական քաղաքացիության, առանց տեզերական բարոյականության, փիլիսոփայության, սոցիոլոգիայի, առանց այդտեղ ինտեգրվելու չի կարող լինել։ Հիմա եթե ես մտել եմ այս դաշտ, ուրեմն թողեք նաև եթե խոսում ենք 20-30, ես էլ 20-30 իմ հայեցակարգը ներկայացնեմ ըստ արդեն այս տեզերական փիլիսոփայության։ Ուրեմն ասել եմ, Հայաստանի Հանրապետությունը պետք է վերաճի ազգային պետության։ Եթե Նիկոլ Փաշինյանը դեռ 2018 թվականին լսեր որոշակի ուղղորդումներ, թե ինչպես այդ ազգային պետությունը զարգանար, այս մի քանի տարին մենք չենք կորցնի։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունը պետք է վերաճի ազգային պետության։ Ազգային պետության հիմքերը փոքրի շատ են, նշել եմ, նշում եմ, ամեն անգամ մի փոքրի չափաբաժին եմ տալ, որովհետև չեմ կարող ավելը տամ։ Ավելը որ տամ, այս մարտիկ այս մատրիցայի մեջ 30 տարվա որ եփել են, չեն կարող հասկանան այն մատրիցան, որը գալու է հետո։ Դրանց անցկացնել է պետք, կամուրջ է պետք գցել, որ անցնել։ Ես մի անգամից բոլորը որ տամ, սա մի հատ ուտոպիա կլինի բոլորի աչքին։ Բայց որովհետեւ դա ուտոպիա չլինի, ես քիչ եմ փորձում տալ։ Հիմա ազգային պետություն պետք է կառուցվի։ Ազգային պետությունից հետո հաջորդ այդ ազգային պետության էվոլյուցիոն աստիճանը արդարակարգն է, արդարապետությունը, արդեն իր բոլոր մակարդակներով ասեցի, Հայաստանի Հանրապետությունը որպես արդարապետության մոլորակային մասշտաբ հայության մեջ որպես արդարակարգի վերականգնում, մոլորակային մասշտաբ մարդկության մեջ որպես արդար աշխարհակարգի վերականգնում։ Ինչը փոքր մերի առաքելություններ, այսինքն ազգի քաղաքակրթական առաքելություններ։ Սրանից հետո հաջորդ այս արդարապետությունից հետո ազնվապետությունն է։ Իսկ ազնվապետությունը ասածը որն է, իմ ասած այդ արարչադիր օրենքների ճանաչողության վրա ազգակեցություն կայացնելը, այդ ազգակեցության բարձրագույն այսպես կարգավիճակ պետականաշինությունն է։ Ուրեմն ազգային պետություն, արդարապետություն, ազնվապետություն։ Ազնվապետությունից հաջորդ աստիճանը որն է անցմանը, նվիրապետություն։ Այս նվիրապետությունն ինչ է, որ դուք ասում եք ոնց ընտրենք, ինչ ընտրենք, այդ նվիրապետությունը հենց այն փուլն է, որ դու ընտրում ես լավագույններին, ովքեր արդեն աճում են հենց այդ ազնվության եւ բարձր առաքինությունների արարչադիր օրենքների կրելով եւ հոգեվոր մարդու էվոլյուցիայի շեշտադրմամբ։ Այսինքն դու ձևավորում ես մի նոր հասարակարգ, մի նոր մոտեցում։ Հիմա այս նվիրապետությունից հետո հաջորդ աստիճանը որն է, նվիրապետությունից հաջորդ աստիճանը դա արարչապետությունն է, այսինքն արարչադիր օրենքների տարածումը ողջ մոլորակով մեկ, որի ջահակիրը դառնում է հայ ազգը, այսինքն գերխնդիր կա, իմ ասած Աստծո արքայությունը եւ նրա արդարությունը, ճշմարտությունը կայացնելու եք, թե չէ։ Սա գերխնդիր է, ինչու է ազգը վախենում այդպիսի առաքելական նպատակադրումից։ Ես ասացի մոլորակի վրա մի երկու ազգ կան, որ նման խնդիրներ, նման ոչ թե նման, այլ հազարամյակային ծրագիր ունեն։ Է խալխը դրեց 3000 տարվա մեջ աշխարհը նվաճելու եւ իր սատանիզմը տարածելու։ Ինքը կարացավ իր չեղից ստրուկ տեղից տրկական հոգեբանության միջից վեր կան աշխարհը տիրի իր վաշխառողական կապիտալի հաշվին։ Սաղին այսօր դնի ստրկացնի։ Մենք այդ տեզերական առաքելությունը մեր վրա վերցրած ազգը այսքան նվաղենք, այսքան փոքրանանք, այսքան խեղճանանք, 20-30 ժողովրդավարական երկիր փորձենք կառուցել, երբ որ առաքելական հազարամյակների ծրագիր պետք է դնենք մեր արժ։ Հետևաբար դրա համար ասում արարչապետական խնդիր, արարչապետությունը որպես պետականակերտության մոդել, պետականակարգության մոդել հայության մեջ, Հայաստան իրականության մեջ եւ ողջ մոլորակում։ Եվ վերջին ամենաբարձրագույն աստիճանը հայրապետությունը որպես Աստծո արքայության իրոք կայացում, այսինքն հայր Աստծո կամքի կայացումը։ Սա հիմա եթե 5 տարիների կտրվածքով բաժանենք, կտեսնեք կգան 23 թվականից ենթադրենք 28 թվական, 33, 38, 43, 48, այսինքն մինչև այդ ասած 2050-ը դուք կտեսնեք թե այդ հայրապետության շրջափուլերով ազգային պետությունը ոնց է աճում մինչև Աստծո արքայության կայացման։ Բայց սա փոքր խտացված մոդել է, այս մոդելը հազարամյակային կտրվածքով բացվելու առանձնական ձգողականությամբ ընդարձակվելու խնդիր ունի։ Եվ դու արդեն հազարամյակների մեջ սա պետք է կայացնես որպես մարդկության մի նոր կյանքի եւ լույսի դարաշրջան, հազարամյակային կտրվածքով։ Այսպիսի խնդիր դրել եք, թե հիմա վաղը վեր կենամ ես տելեվիզորով տենամ թե ով ինչ քաղաքական միտինգ է անում, որ կուսակցության հետ կոալիցիա է կազմում, որ Փաշինյանի դեմ խոսա կամ չգիտեմ իր քաղաքական ընտրարշավն անի։ Այն քաղաքական կուսակցությունները, որը արդեն ակրկնում եմ հին մատրիցայի արդեն վաղուց մարած օբլիգացիներ են։ Հիմա խնդիր կա նոր քաղաքակրթական, նույնիսկ ոչ թե քաղաքակրթական մատրիցա սահմանելու։ Հետևաբար այդ մատրիցայի սահմանումից դրա այդ աստիճանակարգումից բարձրագույն իդեալ արժեքներ, աշխարհայաց գաղափար, նոր այդ գաղափարից հետո ձեր ասած, երբ որ կսահմանվի
հայեցակարգային ռազմավարությունը եւ մարտավարական ծրագրերը սրանց սպասը, այդ ձեր ասած բոլոր մնացած հարցադրումները, ինչպես է, ոնց, ինչ մեխանիզմներով, դրանք ըտեղի հարցադրումներ են։ Այդտեղի հարցադրումների պատասխաններն էլ կան, բայց այսօր իմ կռիվը այդ նոր փիլիսոփայության ներմուծումն է, որին մասնակից լինի հանրությունը, եթե ինքը մասնակից չեղավ, իր միսն ու արյունը չդարձրեց, ինչ կատարյալ մեխանիզմներ էլ գրես, հենց այդ նույն հայ մարդը ելնելու է ոչնչացնելու այդ կատարյալ մեխանիզմները, որտեղ ինքը դրա հետ հաղորդակցություն չունենում։ Դրա համար սա պետք է ներմուծել հայ իրականության մեջ եւ խնդիրը մեկ անգամ էլ 21-րդ դարում, 3-րդ հազարամյակում հստակ ձևակերպենք, որ հայոց քաղաքակրթական կոդը եւ դրանից բխող գերնպատակը մեկն է՝ արդարակարգի հաստատումը հայության մեջ, հայկական պետականության մեջ եւ ողջ մոլորակում։ Սիրելի բարեկամներ, մեր հյուրն էր Հայք նախաձեռնության անդամ Էդգար Մակարյանը, մենք կշարունակենք մեր զրույցները հաջորդ շաբաթ։ Հաջողություն եմ մաղթում եւ ամենայն բարիք։